Ninosmin Dai Hivandanotsum aisor Chemi Ojakhis klinikayi kogmis anskatsves bnakichneri anvchar bush stugum 3 hivandutyunneri dimat kananci mizumineri yev virahatutyan Ստուգվող բնակիչները մեծ գոհնակություն հայտնեցին նման միջոցառումներ կազմակերպելու համար։ Նման միջոցառումները շատ հաջելի է բնակչության համար։ Մենք շատ ուրախ ենք, եկել ենք այստեղ, Ստուգվինք։ Մեզ շատ հաջելի է թիլվիզու եկերին, անվճար բուժումները շատ լավ են, էլի։ Նման միջոցառումներ կարելի անցկացնել մի քանի անգամ, 2-3 անգամ հնարավոր է, նույնիսկ 2-3 ամիսը մեկ, նույնիսկ ստուգել։ Առաջներում եղել է, բայց հիմա ավելի շատ կա այդ միջոցառումներ էլի, շատ հաջելին է։ Ինչպես նշեցին Թբիլիսի ժամանած բժիշկները, բացի ստուգումից, այսօր նաև անցկացվել է մեկ վիրահատություն։ Ակտիվն անի դուտ, կանիչն ակտիվն ամ, նողո միաս մտրել է, ակազալից կակիտ է պոմոշտին, ազնած չալին լիչենիա, Այի շիչաս գատովիցա դաժե դիմա պերիրովաց։ Նետ դաստատոս չնոսի սասուդով նիջնիխ կանե չնոսի, ասոբա, նիկ ռազնի պալեզնի, ռազնի եմ, ուրոլոգիչիսկի եմ նոգամ, մեր սե ու տրոյի, արի չետվոր տրոյա, արգանիզացի նրմանա։ Наверное, это зависит от администрации, от страховой компании, не знаю. Наверное. И кроме этого вы с других районов бывали? Да? Пока нет, пока не бывали нигде, кроме здесь. Նմանատիպ միջոցառումներ Չեմի Օջախիս կլինիկան պլանավորում է անցկացնել նաև գալիք տարվա ընթացքում։